Այսօր հենց այս հատվածում շրջում էին սահմանապահ զորքերի մի խումբ ծառայողներ։ Նրանք իրանցում արդեն տեղազննություն են իրականացնում։ Հիմա բնակչության այդ սահմանապահները ծառայում են, աշխատում են տեղում, գյուղացին մինչև վերջի սանտիմետրը օգտվում է իր հողից։ Հայկականը։ Այո։ Սահմանագից նստեցյալ հենց այս հատվածով է անցնելու։ Ինձնից աչ նորակառույց դպրոցն է։ Ձախ կողմում այն տներն են ու շինություններն են, որն ադրբեջանական կողմին է անցնելու։ Այստեղ է նաև Կիրանց բերող միջպետական ճանապարհի հատվածը։ Առավոտյան այստեղ էր նաև տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը։ Նա էլ այստեղ շրջանցիկ ճանապարհի երթուղին ներկայացրեց։ Ճանապարհը իրենով նաև կլինի անվտանգություն։ Ճանապարհը կկառուցենք, ինքն իրենով նաև կլինի անվտանգություն։ Ո՞նց կարանք ապրենք ստեղ։ Թուրքը որ եկավ ստեղ կանգնեց, ես ո՞նց եմ ստեղ ապրում։ Իմ երեխեն կապրի ստեղ։ Դուք ինչ եք միայն մի կողմի կանգնելու մասին խոսում։ Մեր սահմանապահն էլ ա նույն տեղում կանգնածն։ Ես վստահ չեմ։ Ձեր անվտանգությունը ո՞նց վստահ չեք։ Վարչապետը հիմա տեղ գիտեք, որտեղ իրեն կանգնածն մենք չենք։ Մեր սահմանագծում որևէ տեղ գիտեք, որ իրեն կանգնածն մենք չենք։ Չէ, տեղ չի։ Բա ինչ եք մտածում, որ ստեղ այդպես ալնելու։ Դուք չեք մտածում, որ մեր սահմանապահները 90-ականներին տեսել ենք մենք։ Բայց հիմա 90-ականները չի, որտեղ կորոշեն համատեղ նույն Կորոշեն 5 մետր հեռավորություն, 5 կաննեն 20, այսինքն համարժեք նույնա լինելու, մեր սահմանապահները դրա անվտանգությունը կապող են։ Գիտենք մոտավոր ճանապարհն ինչպես է անցնում, մարդկանց նախնական տարբերակը ասել ենք, մնացածը շինարարության ընթացքում ամեն ինչ պարզ կլինի։ Հայտարարել են, որ շրջանցիկ ճանապարհի կառուցումը 2-ից 3 ամիս կտևի։ Այն ըստ էության այս երթուղին է ունենալու։ Աճարկուտ տանող ճանապարհն է ներքևում, դա գրունտային ճանապարհ է։ Մենք դեռ շաբաթներ առաջ էինք նկարահանում անում այնտեղ, եւ մինչ օրս որևէ աշխատանք այդտեղ չի իրականացվել։ Աճարկուտով մտնելու է ճանապարհը եւ հենց ըստ էության այս հատվածներից մեկով հատված կառուցվի, որը գալու է եւ միանա այդ դպրոցին հարակից հատվածին եւ այն կողմից միանա հիմա էլ գործող միջպետական ճանապարհին։ Իրանք էլ հստակ չգիտեն։ Հա։ Եթե գիտեք, վերջապես հստակ չի անցած, անցած, որտեղ իրան հարցեցի, դուք հստակ գիտեք, ասես չէ։ Ինքը ասում է մի քանի մետր եսկոմենկո, մի քանի մետր շատ բան է որոշում, տղեք։ Ընդունեք, որ մի քանի մետր եսկոմենկո շատ բան է որոշում։ Մի քանի մետր են տունը, մեկը դեմս ինձ պատը արդեն ընտավ բանի մեջ։ Այդ շրջանցիկ ճանապարհ նստեության այսպես բարձրանալու է եւ մոտավորապես այս կողմից միանա արդեն հիմնական հիմա էլ գործող ճանապարհին։ Նախարարը խոստանում է, տեխնիկական բոլոր չափորոշիչները պահպանվելու են։ Մենք պետք է նորմերը պահենք, որպեսզի ինքը շարունակի մնալ։ Ներսել հող չի մնացի, բայց հողին խնայեք, էլի։ Եվ հողը խնայենք եւ ճանապարհի նորմերը պահենք, թեկությունները, կորերը, որպեսզի ֆուրերը կարողանան այն ստանդարտը, որ կա, այդ ստանդարտով ճանապարհ կառուցենք։ Հնարավորինս քիչ վնասվելով նորմերը պահպանելու։ Այդտեղ էլ մենք գոշինա բանի գյուղատեսական տեխնիկայի համար տեղերը կթողնենք, որ այդ հողերը մշակեն։